Թափանցիկություն, բնական պաշարների բարեխիղճ օգտագործում, ոլորտի կայուն զարգացում, ահա սա է խոստանում արդյունահանող ճյուղերի թափանցիկության նախաձեռնությունը։ Արդյունահանող ճյուղերի թափանցիկության նախաձեռնությունը սահմանում է ստանդարտներ։ Այդ չափորոշիչները վերաբերում են եկամուտների, հարկերի և կառավարության մուտքերի ներկայացմանը։ Սա հնարավորություն է տալիս քաղաքացիներին տեսնելու, թե որքան միջոցներ են ստացվել, ինչպես են դրանք ծախսվում և ինչքան ռեսուրսներ են արդյունահանվել։ Սա կօգնի կոռուպցիայի դեմ պայքարում նույնպես։ Կարծում եմ, EIT-ի գործելակերպը կներդրվի նաև տնտեսության մյուս ճյուղերում։ Հայաստանն EIT-ին միանալու գործընթացը սկսել է 2015-ին։ Այս տարվա սկզբին Հայաստանը ձեռք բերեց արդյունահանող ճյուղերի թափանցիկության նախաձեռնության տեխնացու անդամի կարգավիճակ։ Հայաստանում ԱՄՆ դեսպանատունը, ԱՄՆ միջազգային գործակալության հետ միասին եղել են գործընթացի հիմնական աջակիցներից։ Նախ ուզում եմ գովեստի խոսքեր ասել Հայաստանի Հանրապետության կառավարությանը անդամակցության ճանապարհին քաղաքացիական հասարակության հանքարդյունաբերության ոլորտի իրականացրած աշխատանքների համար։ Մենք խորհրդատվական և տեխնիկական օժանդակություն ենք ցուցաբերել այս գործընթացի ժամանակ։ Աջակցել ենք, որպեսզի հանքարդյունաբերության ոլորտը, քաղաքացիականությունը և կառավարությունը ձևավորեն աշխատանքային խումբ այս գործընթացի համար։ Մեր հետագա գործողություններն առավելապես միտված են լինելու հանրության իրազեկմանը։ Կարևոր է, որ մարդիկ տեղյակ լինեն այս կարևոր վերահսկողական գործիքի արկայության մասին, հատկապես հանքարդյունաբերական կենտրոնների, ձեռնարկությունների շրջակայքում գտնվող համայնքների ներգրավումը գործընթացում և պատշաճ իրազեկումը այս գործիքի ու դրան ձեռած հնարավորությունների մասին կարևոր տեղ են զբաղեցնում մեր ծրագրերում։ ԱՄՆ միջազգային զարգացման գործակալությունն աջակցել է տեխնացության գործընթացին։ Անդամակցությունը բավականին արդյունավետ կլինի թափանցիկության մասով։ Այն ընդհանուր առմամբ կհանգեստի վստահության մակարդակի բարձրացմանը, ինչը հետաքրքրություն կառաջացնի օտարերկրյա ներդրողների շրջանակում։ Մեր կազմակերպության աջակցությունը հետագայում կշարունակվի իրազեկման ուղղությամբ, թե հյուսիսում, թե հարավում, հատկապես հանքարդյունաբերական կենտրոնների մոտ գտնվող համայնքներում կիրականացվեն իրազեկման լուրջ աշխատանքներ գործընթացի դերի և նրա օգուտների մասին։ EIT-ի ստանդարտի ներդրումը հաճախ դեմ է առնում սուր հարցադրումների, թե արդյոք այն արդյունավետ է կամ թե ինչպես դրա օգուտը կարող է զգալ Հայաստանի Հանրապետության միջին քաղաքացին։ Հանքարդյունաբերություն այն եզակի ոլորտներից է, որի նկատմամբ հարությունն ակնհայտորեն զգայուն է։ Օգուտները շատ կլինեն։ Այն կօգնի առաջ տանել տնտեսության թափանցիկության նողված ջանքերը, կնվազեցնի կոռուպցիոն ռիսկերը։ Այն հնարավորություն կընձեռի, որպեսզի տեսանելի լինեն, թե եկամուտները ինչպես են տնօրինվում, աշխատանքները ինչպես են կազմակերպվում, ինչպիսի ստանդարտներ են ապահովվում։ Բացի դա, այս գործիքի հաջողված փորձը կարող է ազդեցություն ունենալ տնտեսության մյուս ճյուղերի վրա նույնպես։ Այդ ամենը կարող է հանգեցնել տնտեսական իրավիճակի, ինչպես նաև ներդրումային միջավայրի բարելավմանը։ Դա էլ իր հերթին թույլ կտա ավելի շատ օտարերկրյա ներդրումներ ներգրավել։ It gives them some credibility. Կառավարությունը հանձնարարություն է վերցնում ապահովել գլոբալ թափանցիկության ստանդարտներ, այն ձևավորում է վստահություն միևնույն ժամանակ հանդիսանալով դրական ազդակ օտարերկրյա ներդրողների համար։ EIT-ի նախաձեռնության գործընթացին միանալու նախապայմաններից է բազմաշահառու խմբի ձևավորումը, կազմված քաղաքասարակությունից, կառավարությունից և հանքարդյունաբերական ընկերությունների ներկայացուցիչներից։ Բոլոր կողմերն ունեն ձայնի հավասար իրավունք, որոշումներն էլ ընդունվում են ընդհանուր համաձայնությամբ։ Քաղաքասարակության մասնակցությունն այս գործընթացում հնարավորություն է իրենց ձայնը լսելի դարձնելու։ Միջազգային փորձը ցույց է տալիս, որ այս գործընթացն իրեն արդարացնում է։ Ես ցանոթ եմ Հայաստանում հանքարդյունաբերության պատմությանը։ Գիտեմ, ինչ ժառանգություն կա։ Հայաստանի ռեսուրսները պետք է մշակվեն, բնական ռեսուրսները պետք է օգտագործվեն իշա ժողովրդի և ցանկացած պարագայում քաղաքասարակության մասնակցությունն ու ներգրավվածությունն այս գործընթացին, կարծում եմ, ամենանախընտրելի տարբերակն է։ Համենայն դեպս, այլ երկրներում քաղաքացիական հասարակության մասնակցությունը տվել է իր պատուգները։ Քաղաքացիական հասարակության մասով կարող եմ ասել, որ սա նոր գործընթաց է և թերևս պետք է հնարավորություն տալ տեսնել, թե ինչ արդյունքներ կտա։ Այլ երկրներում այն հաջողությամբ կիրառվել է, այստեղ ևս այս հնարավորությունը պետք է օգտագործել։ EIT-ի շրջանակում ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության աջակցությամբ թվայնացվելու են հանրապետական երկրաբանական ֆոնդի նյութերը։ Այն հասանելի կլինի բոլորին։